ըստ էության գերության մեջ են, տեղեկությունները այդպես են գալիս։ Ինչ է կատարվել։ Բան չեմ կարող ասեմ, տեղեկատվության չեմ տիրապետում ազգային անվտանգությունից։ Երկրի պաշտպանության փոխնախարարն եք, մեր երկրից, մեր սահմանից երեխաներ են անհետանում, հակառակորդին գերի են ընկնում, ասում եք չեմ տիրապետում։ Ես տեղեկատվության չեմ տիրապետում, կարծում եմ ազգային անվտանգությունը։ Դուք մեր պաշտպանության փոխնախարարն եք, որ դուք չեք տիրապետում, մենք էլ ումից ինչ։ Չի նշանակում, որ պաշտպանության փոխնախարարն եմ, ամբողջական տեղեկատվությանը պետք է տիրապետեմ։ Ո՞վ է։ Ասել է, որ դուք ՊՆ-ի կոնկրետ Ես չէ, երևի բաժին եք ղեկավարում։ Հա, բայց կարծում եմ հետախուզության հետ, կարծում եմ այդ ճիշտ չի հիմա հրապարակային ասեմ, որ բաժիններն եմ։ ՊՆ-ն այդ հատվածում ծառայություն չի իրականացնում, ինչպես կարելի սահմանը հատել, եթե դա մոլորվել է, եւ ՊՆ ծառայողները չֆիքսեն։ Դե հիմա ձեր ակնկալիքը ի՞նչ է, որ տեսել են ու չեն ֆիքսել։ Չէ, ես ասում եմ, չէ, ինչ են կարել։ Ես ասում եմ տեղեկություն չունեմ։ Ասում որ կարողանում են այդպես թշնամին նաև կարող է մտնել մեր տան։ Այս պահի դրությամբ տեղեկություն չունեմ, չեմ կարող պատասխանել։ Դուք նորմալ եք համարում, պարոն Սարգսյան, պաշտպանության փոխնախարար լինելով չեք տիրա, բա մենք ումից անվտանգություն։ Լավ է, դե էմոցիոնալ։ Էմոցիոնալ չի, բա դուք եք մեր երկրի, մեր անվտանգությունը։